Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, մունք միշտ պիտի օգտագործինք բարեր վեր հիմնականում վերաբերում ու վերայուրացման Արմենակ Աբրահամյան, Ադամ Շիֆը ու 47 կոնգրեսական կոչն անում ԱՄՆ-ին պաշտպանել Արցախա հայկական մշակութային ժառանգությունը Բաքվա վայրագությունից, Շուշվա Հովանես Մկրտիչ եկեղեցի կամ կանաչ ժամ, Բաքուն պիտի գիտակցի հայ փախստականության իրավունքների արդարացի իրացումը Դամոկլյան սրի նման կախված է սեփական վարչակարգի պարանոցին, Ուրուգվայի պեցված լուսանկար ցուցահանդեսում ներկայացվան Արցախաբրի տեղահանված ընտանիքների լուսանկարներ։ Կիրառական կենսաբանության միջազգային օլիմպիադումը հայաստանյան թիմը 8 մեդալ է երկալել։ Արևելյան Հայաստանը 3 ներկայացուցիչ ապահովել է իր մասնակցությունը Փարիզա օլիմպիական խաղերին։ Մունք միշտ պիտի օգտագործենք բարեր վեր հիմնականում վերաբերում ու վերայուրացմանը, մեր իրավունքների, տարածքների ինքնության կարգավիճակի մշակույթի հյուսիսային տարերի վերականգնմանը վեր մեզ դարձնում են հազարամյակներով գոյություն ունեցող ազգ, սրա մասին Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի հանդիպում քննարկման վախտը, ասել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Իրան խոսքով Արցախա տարածքի ազատագրումը հիմնարար Արևմտյան Հայաստանի բանակի վերականգնման հետի, Արևմտյան Հայաստանի բանակին հետի պակասալա տարածք ու տարածքը վերախորհրդանշական դիմադրության տեսանկյունից սկսվալ Աշուշի ազատագրումից։ Արցախյան առաջին պատերազմի վաղթը մունք ապրալանք զոհաբերություն ու փառքի պահեր, Արցախը ազատագրելա մունք կրեցանք վերականգնենք Շուշիում Արևմտյան Հայաստան ազգային խորհրդը, ապա հայկական լեգիոնը։ Մեր նվիրվածությունը մեզ թույլ է տվել ազատագրել տարածքը ու վերականգնել Արևմտյան Հայաստան պետությունը, ընդգծել Արմենակ Աբրահամյանը։ Շարունակում է 1920 թվականի ավելի քան 20 երկրների կողմից ճանաչված այս պետությունը վերականգնելու ամրապնդելի հետի անհրաժեշտ է ներկայացնել պաշտոնական հայտարարություն, ստեղծել ներկայացուցիչներ վեր ամբողջ աշխարհում կներկայացնեն Արևմտյան Հայաստանը ու կվերականգնվեր կառավարությունը։ Աբրահամյանը կարևորում է ստեղծվալ կառավարություն վերատեղակայվել Երևանը Շուշի գրելով խմբավորելու գործարկեր վերականգնման մեխանիզմը։ Մենք ստեղծանք Արևմտյան Հայաստանը խորհրդարան ու ավելի քան 2 տարի ու կես աշխատանք ազգային համանդրություն ստեղծելի հետի։ Այդ համանդրության հիման իրա մենք ընտրանք վերականգնված Արևմտյան Հայաստան պետության առաջին նախագահին։ Դուք պատկերացնում եք այս ամբողջ ճանապարհը, այս ամենօրյա աշխատանքը։ Շարունակելի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը ու կոնգրեսի հյուրային գործընկերների 47 անդամից բաղկացած երկու սակցական խումբը պետք է արտուղարեն տնի Բլինկենի նողված նամակումը հորդորալուն ԱՄՆ-ին առաջնահերթություն տալ Արցախում վտանգի տակ գտնվող հայկական ժառանգություն ունեցող վայրերի պաշտպանությանը Բաքվի պաշտոնյաներին հետ հետագա ողջ դիվանագիտական շփումների ընթացքում։ Նամակում մասնավորապես ասում է, որ 2023 թվականի սեպտեմբերին Արցախադեմ Բաքվի ռազմական հարձակմամբ արդեն իսկ ապացույցներ կան, որ ինքը շարունակում է ինչպես է տարածաշրջանում դիելտրանից դուրս հայկական մշակույթը ջինջերի յուրա ռազմավարությունը օրենսդիրներ ընդգծալ են, պետք արտուղարությունը պիտի ավելի այնի Բաքվի գործողություն են կանխելու հետի։ Նամակում ընդգծվում է 1997-2011 թվականի Նախիջևանում հայկական ժառանգության համակարգված ոչնչացումը, ինչպես նաև Շուշիի քաղաքի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու վերջերս տեղի ունեցած ավերումը։ Դա նշվում է, որ Բաքուն հաճախ փորձել է քողարկել հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը ու իրան գործունեությունը անվանել է պատմական վայրերի վերականգնում, ինչպես նաև ջնջելով հայկական ժառանգությունը պնդել է, որ վայրերը Կովկասյան ալբանական ծագումնի շուրջ 500 հայկական մշակութային ժառանգության օբյեկտն են վտանգի տակ Բաքվի կողմից Արցախայտնիկ զտումներանը ետ է ծվում աշխարհի ամենահին եկեղեցիներն ու վանքերը վերթվագրում են 4 դարով ու բարդ քանդակված խաչքարերը վեր ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից ընդգրկվել են մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցուցակում գիրված են նամակի մեջին։ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին կամ կանաչ ժամը գտնում է Շուշի քաղաքում Սարահարթի բարձրադիր արևմտյան հատվածում, շտեղից տեսանելի է քաղաքի սաղ համայնապատկերը։ Այն դիտվում է քաղաքի համարյա սաղ բնակելի թաղամասերից։ 2020 թվականի կռվից հետո այն պայթեցվել է, վնասված են գմբեթն ու զանգակատունը։ Բաքուն անհիմն հերքելով եկեղեցու հայկական պատկանելիությունը չընդունել է նախկինում կատարված վերանորոգումներ, ձեռնամու խոնելյալ կառույցը որպես ռուսական եկեղեցի վերափոխելու աշխատանքներին։ Պատմական եկեղեցին սկզբնապես կառուցվել է Արցախաշենից Շուշի տեղափոխված համայնականների կողմից, այդ պատճառով այն կոչվել է նաև Ղարաբաղցուց եկեղեցի։ Նախնական կառույցը Իլալա Փայտաշեն, ներկա եկեղեցին զանգակատունը կառուցվել 1847 թվականին որպես մի ամբողջական համալիր։ Եկեղեցին կանաչ ժամ անունը ստացել են պատճառով, վեր մի վխտե կառույցի գմբեթը կանաչ գույնի է։ Իլալ 1995 թվականին Շուշվա ազատագրմանը ետ եկեղեցու նորոգման աշխատանքներին վախտը վերականգնվել են եկեղեցու գմբեթն են շքամուտքը ամբողջացվել ներքնատեսքը։ Բաքվա պետական համակարգը հերթական հիստերիան է բիցրցրել Արևելյան Հայաստանը ու Ֆրանսիայի միջև ռազմական համագործակցության ընդլայման առումով։ Մասնավորապես նշվում է, Հարավ-Կովկասյան տարածաշրջանում ռազմականացման ու աշխարհակահաղաղական ինտրիգների քաղաքականություն վարող Մակրոնի ռեժիմը խոչընդոտ Արևելյան Հայաստանը ու Բաքվի միջև հարաբերությունների կարգավորմանը ու տարածաշրջանում կայուն խաղաղության ապահովմանը։
Գարդման Շիրվանը Խնջովան համահայկական միությունը անդադարում է սրան նշելով նման հայտարարությամբ հանդեսակյա մի պետություն վերահսկայական միջոցների տրամադրում սպառազինությունների գնման վերի երկու անգյունյանի ու Մխելա անգյունյանի ռազմական համագործակցությունը հաստատում տարբեր երկրների ու դաշինքների հետ վերա ռազմատենչ հայտարարություններ ավագ կերակրում սեփական հանրությանը արևելյան Հայաստանը դեմ պատերազմը ու հայության ֆիզիկական ոչնչացումը որակել է որպես բնական ու նույնիսկ անհրաժեշտ երևույթ իսկ մեզ մեղադրում է ռազմականացման ու ռևանշիզմի մեջ միությունը հարկ է համարում հիշեցնել վեր անցած տարիների ընթացքում ու նաև սոր տարածաշրջանի միակ երկիր վերը շարունակաբար կատարում չի միջազգայինորին ստանցնած պարտավորություններ ներառյալ արդարադատության միջազգային դատանի որոշումներն հենց Բաքուն է հիշեցնում են արցախաշրջափակման քաղաքացիական բնակության նկատմամբ պատերազմի 150,000 բռնի տեղահանված հայության ու հայկական մշակութային միջավայրի էթնոցիդի մասին պատմական Գարդմանի Շիրվանի Նախիջևանի բռնի հայաթափման 800,000 հայության ու ներզրկման հայկական պատմամշակութային հետքի իսպար վերացման մասին ուստի Գարդմանի Շիրվանի Նախիջևան համահայկական միությունը խոստորեն դատապարտում է Բաքվի Արևելյան Հայաստանի միջազգային հանրության աչքում որպես ագրեսոր ու կարգազանց ներկայացնելի ջանքերը։ Նման քայլի գնալուց առաջ Բաքուն պիտի գիտակցեր 1988-1992 թվականներից 2020-2023 թվականների հայ փախստականության իրավունքների արդարացի իրացումը Դամոկլյան սրի պես կախված է սեփական վարչակարգի պարանոցին որպես ցեղասպանության դրվագներով ուղեկցված ռասայական խտրականության պետյուր դրսևորում։ Փախստականների համաշխարհային օրվա կապակցությամբ Մոնտեվիդեոյի կառավար միջազգային օդանավակայանումը հույս օջախից հեռու լուսանկարչական ցուցահանդեսն ապեցվել վերի շրջանակում ցուցադրված նաև Արցախաբրի տեղահանված ընտանիքների լուսանկարներ։ Սրա մասին հայտնում են Ուրուգվայ Արևելյան Հայաստանի դեսպանությունը։ Ընդգծել է վեր դժվարին ժամանակներին ապրում, իսկ ապաստան տրամադրելի համակարգը վտանգված ամակի փախստականների հարցերով Գերագույն Հանձնակատարի Հարավա Մերիկյան Գրասենյա ղեկավարը նշել է, աշխարհում կան 120 միլիոն տեղահանվածների ու ամեն րոպե իրենց թիվը ավելանում է։ Կիրառական կենսաբանության միջազգային 4-րդ օլիմպիադային Արևելյան Հայաստանը ներկայացուցիչներ երկու ոսկե, 5 երկաթե ու մի բրոնզե մեդալ նվաճել։ Նշում ավել 3 կրթօջախ ներկայացնող 8 աշակերտներ են արժանացած մեդալների։ Ոսկե մեդալները նվաճել քվանտ վարժանի 11-րդ դասարանի աշակերտ Արամ Քելոբյանն ու ԵՊՀ STEM դպրոցի 10-րդ դասարանի աշակերտ Մարիամ Գալստյանը։ Մասնակիցներն ախորոք արցան ձևաչափով մասնակցելու հաղթահարել նախնական երկու փուլու հնարավորություն ստացա մասնակցելի եզրափակիչ փուլին։ Եզրափակիչ փուլին ավելի քան 100 աշակերտ մասնակցել մեր երկրից՝ ԱՄՆ-ից, Բանգլադեշա, Ինդոնեզիայից, Թայլանդ Մալայզիայից, Նեպալից ու Ֆիլիպիններից։ Փարիզ հուլիսի 26-ից օգոստոսի 11-ը կայանալի կամարային 33-րդ օլիմպիական խաղերում մեր երկիրը եսպահի դրությամբ 15 ներկայացուցիչ ունի, եւս 3 լողորդներ՝ Արտուր Բարձաղյանը, Վարսենիկ Մանուչարյանը ու Վազոտ Ալիսեն Հալվերսոնը, ապահովան իրենց մասնակցությունը։ Իրենք իրենց ուժերը փորձելուն 100 մետր տարածություններում լողորդներ Արտուրը ազատ ոճում, Վարսենիկը բատերֆլայում, իսկ ատլետիկայի հավաքականի անդամ Ալիսենը արագավազքում։ Նշենք վել Բելգրադ օրերս անցկացված ջրային մարզաձևերի Եվրոպա առաջնությունն ետը Արտուր Բարձաղյանը ու Վարսենիկ Մանուչարյանը հավաք Ակվան ամենապետյուր վարկանիշային միավորն են, հինշտեն լողորդներին Փարիզ մեկնելի իրավունք հանձեռնալ։ Սիրելի հայրենակիցներ, սորվատի այս քանակ նախատես աշմյակալություն շադրության հետի պնդկացիք։